Ռուսաստանին հարմար է Հայաստանի արևմտամետ վարկը, թե Կրեմլում վստահ են, որ ամեն բան ժամանակավոր է, ու քանի դեռ Հայաստանի Հանրապետության տարածքում մարկա է ռուսական 102-րդ ռազմաբազան, իսկ հայ թուրքական ու հայ իրանական սահմանները պահում են ռուսները, դրան զուգահեռ է Հայաստանի գրեթե բոլոր մարզերում մարկա են ռուսական զինված ուժեր, ուրեմն ամեն ինչ վերահսկելի է։ Փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունը ռազմականից բացի նաև տնտեսական լրջագույն կախվածություն ունի Ռուսաստանի Դաշնությունից, ու այ վերջին երկու տարիների ընթացքում էլ ավելի է խորացել։ Սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունների ինչի խանգարում ընդունել ՆԱՏՕ-ի բարձրաստիճան պաշտոնյաներին, իսկ Հայաստանի պաշտպանության նախարար Պապիկյանին ընտրել օրինակ ԱՄՆ դեսպանի հետ։ Զոր օրինակ ՆԱՏՕ-ի կենտրոնակայանի ծարված վերջին հայտարարություններից հետո, թե կառույցը պատրաստ է աշխատել Հայաստանի հետ, Երևան է ժամանում ՆԱՏՕ գլխավոր քարտուղար Ստոլտենբերգի հատուկ ներկայացուցիչը հունվարի 19-ին։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն է ընդունում Խավիեր Կոլոմինային, հանդիպան ընթացքում քննարկում են Հայաստան-ՆԱՏՕ գործընկերության ներկայիս ընթացքը եւ զարգացման հեռանկարները, քննարկում են նաեւ տարածաշրջանային անվտանգության առնչվող եւ փոխադարձ հետաքրություն ներկայացնող այլ հարցեր։ Ավելի վաղ նրան ընդունում է նաեւ Փաշինյանը։ Զրուցակիցները քննարկում են Հայաստան-ՆԱՏՕ համագործակցության, ինչպես նաեւ տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության առնչվող հարցեր։ Վարչապետն անդրադառնում է Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակին, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումներին ու խաղաղության գործընթացին, համաձայն նախապես համաձայնեցված հանրահայտ սկզբունքների։ Զրուցակիցները մտահոգություն են հայտնում Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարությունների կապակցությամբ, որոնք ըստ տարածված հաղորդագրության հակասում են բանակցությունների ողջ դրամաբանությանը եւ նպաստում տարածաշրջանում լարվածությանը։ Ուշագրավ է, որ պաշտոնական հայտարարության մեջ ասվում է, որ զրուցակիցներն են մտահոգություն հայտնում, ոչ թե միայն Հայաստանի վարչապետը, ասել է, թե Կոլոմինան ինքն էլ է հետաքրքրված հարցով ու տեղյակ է Բաքվի նկատումների մասին, սակայն սա միակ այցը չէ շաբաթվա ընթացքում։ Հայաստանը ժամանում նաև Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Նա հանդիպում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին, քննարկում տարածաշրջանային զարգացումները։ Փոխվարչապետ Գրիգորյանը ներկայացնում է այսպես կոչված խաղաղության խաչմերուկ նախագիծը, որով հստակ նկարագրվում է տարածաշրջանում տրանսպորտային եւ այլ ենթակառուցվածքային կապերի ապաշարժապակման հեռանկարը, կառուցվածքը, տրամաբանությունը եւ հիմնական սկզբունքները։ Սակայն Կլարը Բաքու չի մեկնում Երևան այցելությունից հետո։ Բաքու չի մեկնում նաեւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ Կոլոմինան։ Պատճառաբանությունը մեկն է Ադրբեջանում, ընտրություններ են եւ այնտեղ բոլորը խառնեն քարոզարշավով։ Բաքուն չի ցանկանում ընդունել այս պաշտոնյաներին, թե վերջիններս են հրաժարվում մեկնել, սա իհարկե քննարկման օրակարգի բացակայության պայմաններում մեծ հարց է, որի պատասխանը մենք իհարկե չունենք, բայց փաստ է, որ Եվրամիությունը անգամ դիտորդական առաքելություն չի ցանկանում ուղարկել Ադրբեջան մոտակա ընտրությունները դիտարկելու համար։ Հավանական է նաև, որ Ալիևը ցանկություն չունի ռուսների հետ համագործակցության շրջանակներում կորցնել Մոսկվայի աջակցությունը, հետևաբար հրաժարվում է արևմտյան բլոկների ներկայացուցիչների հետ հանդիպումներից։ Իսկ հիմա գուցե առավել քան երբևէ Ալիևն ու Պուտինն ունեն շատ ընդհանուր շահեր։ Ադրբեջանը ապահովում է ռուսական գազի տարածքը Եվրոպա, բավարարում է Ռուսաստանի Դաշնության լոգիստիկ պահանջմունքները, բացելով հյուսիս-հարավմիջանցքը Իրանի ու Հնդկաստանի հետ։ Միևնույն ժամանակ տենչում է ստանալ Մեղրիին, որի վերահսկողությունը կհանձնվի առնվազն Մոսկվային։ Ի դեպ, Կրեմլը Լավրովի շուրթերով այս շաբաթ տեղի ունեցած ասուլիսի ժամանակ հիշեցրեց, թե որ համաձայնությունների շրջանակում եւ ում ենթակայության տակ պիտի գտնվի այսպես կոչված հաղորդուղին։ Լսենք Լավրովի խոսքից մի հատված, որը դառնանք։ Заявление, которое было подписано 9 ноября 2020 года и которое остановило войну, там было сказано, что разблокируются все экономические и транспортные связи, и далее, что Армения гарантирует безопасность транспортного сообщения между западными районами Азербайджана и Нахичеванью в обоих направлениях, а контроль за этим транспортным сообщением осуществляют органы пограничной службы ФСБ Российской Федерации. Это вот практически цитата из того документа, который в трехстороннем формате был подписан 9 ноября 2020 года. Поэтому как-то... Да, и то, что сказал господин Пашинян,
что вот он хочет то ли таких же условий для транзита через Армению, которые будут использоваться при транзите из Азербайджана в Нахичеван через иранскую территорию. Здесь я не увидел здесь какой-то логики, откровенно говоря, едва ли уместно сравнивать эти маршруты. Իսկ ինչի ասում Լավրովը, ինքն ասում է, դուք, հայեր, անխոչնդոտ անցում պարտավոր եք ապահովել ադրբեջանցիների համար, իսկ իրենք ձեր համար ոչ, ուսադեռ ամենն էլ չէ, Լավրովը մեղադրում է հայկական կողմին նոր պահանջներ առաջ քաշելու մեջ, լսենք. Именно Армения выдвигает новые требования в том, что касается обеспечения безопасности на пути следования. Не хотят, чтобы там пограничники российские стояли. Хотя это записано прямо, и там подписано премьер-министром Пашиняном. Не хочет, чтобы был нейтральный контроль таможенный и пограничный. Только сами. А это противоречит тому, о чем договорились. Կարծում եմ բոլորին առնվազն պարզ է, թե ինչ է ուզում ռուսական կողմը, քանի որ սրա մասին խոսվում է արդեն 3 տարի, բայց սա էլ ամբողջական ցանկը չէ։ Մոսկվան ուզում է հայ-ադրբեջանական ամբողջ փաթեթը։ Սույն ասուլիսի շրջանակներում ինքը խոսեց նաև սահմանազատման ու սահմանագծման մասին, պնդելով, որ այդ փաթեթը ևս իրենցն է, սակայն հայկական կողմը արգելափակում է աշխատանքները, լսենք։ Также можно рассмотреть и проблему делимитации. Мы предложили свои услуги. Более того, стороны подписали договоренность, что они создают комиссию по делимитации, в которой будет участвовать российская сторона в качестве консультанта. Нас туда не приглашают. Уже Шарль Мишель объявил, что делимитацией будет заниматься Европейский Союз. Хотя, если я правильно учил географию, ни Армения, ни Азербайджан никогда не входили в состав какого-либо объединения на нынешней территории Евросоюза, и каких-либо карт у Евросоюза быть не может. Карты есть у Российской Федерации, и это стороны устраивает. Но не устраивает Евросоюз, не устраивает Соединенные Штаты, которые тоже хотят делимитировать границу из-за океана. У них оказались каким-то образом, они об этом рассказали, карты Генштаба СССР. И поэтому говорят, давайте, вам не нужны русские, эти карты есть у нас. Немножко выглядит, знаете, так странновато. Взрослые люди, но просто играют в игру, кто главнее и кто как бы может записать себе дополнительные очки на международной арене. Սալեր ամենն էլ չէ, Լավրովը Հայաստանին նվիրեց ևս մի քանի պատասխան։ Ինքը պնդեց, որ եվրամիության դիտորդները ըստ էության հետևում են Հայաստանի տարածքում ռուս զինվորների տեղաշարժին, ավելի պարզ լրտեսությամբ են զբաղված։ Նմանօրինակ ելույթներից առնվազն հստակ է դառնում, որ Հայաստանը իրապես դարձել է արևմուտք Ռուսաստան քաղաքական, դիվանագիտական, հումանիտար արճակատման հարթակ։ Հուսանք, որ այդ արճակատումը երբևէ չի վերածվի ռազմականի։